Հայաստանի, Ադրբեջանի ու Թուրքիայի արտգործնախարարները ՆԱՏՕ-ի գագաթնան ժողովում հնարավոր հանդիպումների մասին փակագծեր չեն բացվում։ Նոր մեսիջներ Բաքվից, ինչ մեխանիզմով են կարգավորվելու հարաբերությունները։ Պետք է իսկապես տարբերակենք խաղաղության պայմանագիրը կապիտուլյացիայից և ձգտենք հենց խաղաղության պայմանագիր ունենալ։ Ադրբեջանի նկատմամբ ճնշումներից մինչև Արցախ վերադառնալու պահանջ, բռնի տեղահանվածները դիմում են միջազգային կառույցներին։ Մենք գնանքում դուրս ցեցենք, ասենք եկել ենք Արցախի, հարցով ձեր հետ խոսենք։ Մանկական հիվանդանոցի դիրախավորումը թանկ նստեց Ռուսաստանի վրա։ Կիևի պատասխանը չուշացավ։ Եվ Թուրքիան հեղեղի ալիքների տակ կան զոհեր։ Դիտեք Էպիկենտրոնի հիմնական թողարկումը 19:30-ին։